Մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիայի համաձայն առողջապահական ցանկացած միջամտություն օրինական է, եթե պացիենտը տալիս է իր համաձայնությունը։ Միաժամանակ պետք է հասկանալ, որ այդ համաձայնությունն ունի սահմանափակումներ, օրինակ այն դեպքերում, երբ դժում է հանրային առողջությունը։ Այսինքն Մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիայի համաձայն անձի կամ արտահայտումը իր դերը զիջում է, երբ կա հանրային առողջության խնդիր։ Այլ հարց է, որ այդ սահմանափակումները պետք է լինեն համաչափ։ Ուստի պետք է հավասարակշռել ազատ կամ արտահայտումն ու առողջապահական նկատառումներով այդ կամ արտահայտումը սահմանափակելու հնարավորությունը։